Դատապարտում եմ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ իշխանությունների ապօրինի, հակազգային եւ հակասահմանադրական արշավը։ Վերջերս Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք պետք է այսուհետև եկեղեցիներում պատարագները սկսենք օրհներգով եւ եկեղեցում նաեւ պետք է կախենք եռագույն դրոշները։ Պետք է ասել, որ մարտնչող տգիտությունը գերազանցում է իր բոլոր սահմանները եւ նույն տրամաբանությամբ կարելի է նաեւ եռագույն դրոշի կողքը պատվո պահակախումբ կանգնեցնել, զինվորների համար համապատասխան օթյակներ կահավորել եւ փաստացի իշխանությունները այսօր գերազանցում են սահմանադրությամբ տրված իրանց բոլոր լիազորությունները եւ անցնում են տրամաբանության բոլոր սահմանները։ Սահմանադրությամբ հստակ է, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են եւ վարչապետն էլ որպես կառավարության գլուխ, ոչ պետության, պարտավոր է հետևել Հայաստանի մայր օրենքին։